Ողջույն աշխարհի ամենաջեմ եւ ամենաճաշակով հետեւորդներին։ Սիրելիները, ցույց ունեմ, լավ եք։ Ես էլ եմ շատ լավ։ Եվ այսօր ծամար շատ կարևոր օր է, ու որոշել եմ, որ մենք միասին այսօրվա կապակցությամբ վլոգ ենք նկարելու։ Այսօր հայրիկիս ծննդյան օրն է։ Չգիտեմ, թե այսօրը ինչպիսի ընթացք կստանա եւ ինչպես կանցկացնեմ ես այս օրը, բայց հաստատ որոշել եմ, որ այսօր մի հատ ուջուրիկ ինչ-որ մի քաղցրավենք ենք պատրաստելու, փոքր մի խմորեղենա նման ինչ-որ մի բան, որպեսզի զանգենք եւ մոմով պապայի ծնունդը շնորհավորենք։ Մենք այսօր շատ վաղ ենք արթնացել, քանի որ Վահանիս օրվա ռեժիմը վերջին շրջանում շատ է խառնվել, հետևորդուհիներից մեկը խնդրել էր նկարել Վահանի ռեժիմը, հա, երեխան երբ է քնում, երբ է արթնանում, երբ է ուտում, բայց ես հետևորդուհուս խնդրեցի մի փոքր սպասենք եղանակները բարելավել, որպեսզի կարողանան Վահանին բերել հետ իր ռեժիմի մեջ, որտեղ հիմա սարսափելի ռեժիմի մեջ է Վահանը այս պահին։ Մի խոսքով մենք արթնացել ենք ժամը 5-ին գիշերվա, այժմ շուտով կլինի 10-ը։ Դե սիրելի հետևորդներ, անցնենք մեր վլոգի ընթացքի մեջ։ Հիմա լցնում եմ մոտ 160 գրամ շաքարավազ, ու դա ենք մի լավ հարում։ Հասավ ալյուրին, մոտավորապես 200 գրամ է։ Չերոս 180 աստիճանը, բայց չգիտեմ քանի րոպե։ Ձերներից հիմա պատրաստ եմ կրեմը, բոլորին քաչ հայտնի կարաքով եւ խտացրած կաթով կրեմն է։ Գնանք։ Շերտենք ստացել։ Հիմա այս թաց սրբիչով, թաց չխոնավ սրբիչով փաթաթում եմ ու թողնեմ համինքն քիչ սարի, համիր ֆորման ստանա, որ ինձ հետո հեշտ լինի։ Եթե 10 րոպե մնա։ Սիրելիներս, միջով մեր բիսկվիտը սառի, ուզում եմ ասել, որ երևի հիմա այսպես լավ չեմ կարող ցտել, դիրքը հարմար չի, բայց մոտ մի շաբաթ առաջ երևի կլինի, մազերս այսքան կտրել եմ, այսքան։ Ինչ դարձա, շատ լավ է։ Վերջի հիմա մեջ արդեն կարելի է կրեմը պատել։
եմ ռուլետիկը, բայց հիմա իրան պետքա տեղափոխեմ Սառնա ջան։ Դե ինչ, մենք գնում ենք մանգալու Վահանի հետ ու համել պապիկին տորտիկի մումի կառնելու։ Տեսնենք ինչ խաղալիք կա Վահանին, ինչ ուզում Վահանը ուրիշ բան։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. I can buy myself flowers, write my name in the sand. Ես ամարել ես ավիկները, մեկը ինձ, մեկը եմ մատատիկին։ Ենքան սիրում է ինչ կարողաց էր անց կողքովան տարբեր անցնեմ, նմեր տատին սիրում ասես ծաղիքներ, ժամանակին երբ որ տատին ամեն որ տանից դուրս էր գալիս և իր համար գնումեր ինչ ուզում էր, ինքը հաճախ էր ծաղիքներ բերում ինձ, բայց հիմա որ այլևս ի վիճակի չէ տանից դուրս գալու, ես եմ իր համար ծաղիքներ բերում։ Bob John, happy birthday to you. Happy birthday, dear Bobby. Happy birthday to you. Բաբյան, ծնունդը շնորհավոր ցավը տանեմ, այս տորթը հատուկ քեզ համար եմ թխել, ու աստվածված ենց տորթեր ես դեռ շատ երկար, ենքան թխեմ միջև էլ արդեն ես էլ ծերանամ, էլ չկարողանամ, բաբյան։ Լավ է նշում ենք։ Այո, գինիո։ Գենաթը Դավջանը լինի։ Վահանքին դեռով մի ամեն մեկս տատին թզբեխով։ Դուքին ասեց իմ կողմից անպայման շնորհավոր եք, ես մեկա լավ չեմ լսում, ասի լավ տատին ջան։ Քոթոթնելի դա պիստելի խոզուկն է, պիստելի գոջիկ այդ ատեղ։ Խելոք է։ Շողոք խելոք, բայց ես ասում պապին ջան, շնորհավոր, պապին ջան։ Որ ես ինչ հոլեց։ Վահանի մոտ ընթերցանության ժամ է, դե կարդա տղես ինչ ա կարդում իմ բալեն։ Այս գիրքը ռուսերեն գիրքա, Անդրանիկի հուրաքրոջ հարցն է ուղարկել Վահանին, այնքան ինքը իրականում հատկապես եթե երեխան կարողանա կարդա ռուսերեն, շատ լավ գիրք է, որ ամբողջությամբ ծանոթանա ինքն իր մարմնի, իր օրգանների, ամեն ինչի հետ։ Վահան, ձյունը Սառնա, կպցին մենք այստեղ, հետո Սառնանը Սառնա, իսկ թեյը Վահան, մաման խմի, դուր, մաման խմեց, Վահանն էլ խմեց թեյը, ապրի, դե դիր այստեղ, կպցր ու տենց մի շուպրտիմ տա։ Այի պաղպաղակ, այս կրիմ, կերա Վահանը այս կրիմը լպստումա, այս կրիմ, Վահանը կյանքում դեր պաղպաղակ կերած չկա, սրել է դեվորդներ 3 տարեկան է։ Այս տարի կուտի չէ իմ բալեն, այստեղ դիր, Սառնա, ճիշտ ապրիմ բալեն։ Բանի շորն է հարթուկում մաման, ապրիմ բալան, ապրես տղես, օգնեմ, ճիշտ կպ, խնձոր, ու դիվահան, ող կերը, ապ, հպա, վայ, Yeah!
ֆիլմերի դու որպեսզի ես շատ արագ-արագ կարողանամ պատրաստել օրվա ուտելիքը։ Դրա թե ամեն ինչ այսպես մաս-մաս պատրաստելու մտնում է արագ-արագ դրան հավաքել իրար վրա։ Այս ուտեստը բազմիցս պատրաստել եմ կարտոֆիլով, երեսի շրտմից եւ վրան պանիր լցրած այդ ուտեստն է, կարտոֆիլի բյուրե։ Վաղուց արդեն պատրաստել եմ։ Բնականաբար մսի զանգվածը վաղուց արդեն պատրաստել եմ։ Սայլ էսպես հիմա վրան լցնեմ քերած պանիրը։ Սիրել եթե ոտն է տեսախ ցիկն անջատվել էր, ես չէի նկատել։ Ես ընթացքում եւ պանիրը քերել ուտեստի վրա եւ դրել եմ արդեն գազօջախի մեջ, ես նաեւ ես մթերքները նախապես արդեն կտրատել էի եւ այս ընթացքում արդեն մայոնեզով եւ ինչ որ պետք էր արդեն ավելացրեցի, սա այն նույն աղցանն է, որը նկարել եմ քաղցր պղպեղով, կամ դուք տեսնել, եւ որը Անդրանիկ անքան էր հավանել, որ կրկնություն պահանջի, դեսել իր համար այսինքն մեծ տալերով եմ պատրաստել։ Սուրճը դե զրուցենք։ Մեր բանը մեկ էլ ձեզ պատմեմ։ Անցած վլոգում, ովքեր որ դիտել են, գիտեն թե մենք ինչ թեմա ենք քննարկել՝ աղջիկների միամտության եւ նաեւ ցույց կտամ ասել անխելքության պատճառով, ինչպես նաեւ տղաների որոշ զանգվածի ստորության պատճառով փորձանքների մեջ հայտնվելու մասն ենք մենք խոսում։ Հավանաբար մեկնաբանությունները ընթերցել եք եւ տեսած կլինեք, թե ինչպիսի արձագանք էր դա գտել։ Մտածում էի, իսկ կարող է մարդկանց դուր չգա, որ ես նման թեմայում շոշափում, քանի որ իմ ալիքում կան նաեւ փոքր երեխաներ, Վահանի ընկերներ, այսպես ասեմ։ Բայց հետո մտածեցի, որ դժվար հա դա ինչ որ այսպես բացասական հետք թողնի, բանալի լինում իգուցե եւ սա իրենց համար եւ արդյոք որ այդպես էլ եղավ։ Ու ժողովուրդ ջան, չգիտեմ ինչ անցավ իմ մտքով, թե ինչ որոշեցի, ասենց սատանան կողքից եկավ, ասեց՝ «Մարիամ, դա կտրի եւ հրապարակի TikTok-ում, հրապարակի TikTok-ում, հրապարակի TikTok-ում»։ Էնքան ասեց, ասացի լավ։ Ես TikTok սոցիալական հարթակի հանդեպ բացահայտ հակագրանք ունեմ։ Անգամ իմ այն ընկերներին, ովքեր TikTok-ում բլոգ են վարում, հա, ես իրենց միշտ ասում եմ, որ ես TikTok սոցիալական հարթակը տանել չեմ կարողանում եւ ինձ այնտեղ չեմ պատկերացնում։ Ճիշտ է, ունեմ այնտեղ account ու մի քանի հատ ուղակի ձևական տեսանյութ է հրապարակած, ոչ TikTok-ի ֆորմատին համապատասխան։ Պարզապես, որ այդ account-ով իմ մի քանի սիրելի բլոգերներին TikTok-յան, որոնք իմիջայլոց այս մի ձեռքից մատերնել են հերիք, որ հաշվեմ, այդքան քիչ են, որպեսզի իրենց հետևեմ, թե ինչ մտքովս անցավ բռնեմ այնտեղ հրապարակեմ այդ տեսանյութը, որտեղ որ կոչնեմ անում աղջիկներին սթափնել եւ տղաների նման ստորությունները չդիմել։ Հրապարակում պարկում քնելու։ Առավոտյան ախտանում եմ, տեսնեմ ինչ հայտնվել է ռեկում, ովքեր TikTok-ից չեն եւ չգիտեն թե ռեկն ինչ է, դա ընդհանուր լենտան է, թոփի մեջ են, հա, այսպես ասած հայտնվում, բոլորի մոտ տարածվում է, անգամ դրանց, ովքեր քեզ բաժանորդագրված չեն եւ մեծ թափով այդ տեսանյութը առաջ է գնում, հավաքելով շատ դիտումներ։ Եվ արդյունքը ուտեսա, որ 25000 դիտում ունի, հիմա շատ ավելի շատ է, շատ բուրը քննարկում են այդ թեման TikTok-ում, ապշել եի ես։ Այսինքն ջոնես, ինչ ճիշտ թեմա ես որոշել քննարկել, խնդրում ենք նման թեմաներ հաճախ քննարկի մեր երիտասարդությանը, հիմա շատ է տղաները, ովքեր կողմեին, աղջիկները, ովքեր կողմեին այդ ամենին, գեղան աղջիկներ, ովքեր պատմեցին, որ նման բանի զոհ արդեն դարձել են։ Հետևորդներս էին ինձ TikTok-ում գտել, «Վայ Մարիամ ջան, մենք քեզ էստեղ էլ գտանք»։ Այդտեղ հետևորդներից մեկը ասել էր, «Յա, բասում էր, ես TikTok-ը չեմ սիրում, երբեք չեմ մտնի TikTok-ես, ի՞նչ մոմենտա»։ Դե իհարկե այդպես էր արտահայտել, բայց միտքը մոտավորապես այդպեսին էր։ Սա լավ եղա, որ ռեգն կապ անկախ իմ կամքից, ես վերջնական եզրահանգման եկա, ուրեմն վերջնական հասկացա, որ TikTok-ը այնքան էլ իմ տեղը չէ։ Հա միգուցե ես ձերս հետ այսպես այս կարգի ասած մեկ-մեկ, չգիտեմ ինչ ասեմ մտքովս, տեսանյութ էր հրապարակեմ։ Կտրականապես տարբերվում է YouTube-ից։ Ու դա է պատճառը, որ TikTok-յան բլոգերների վարքագիծը եւս տարբերվում է YouTube-յան բլոգերների վարքագծից։ Ես չեմ ուզում մարդիկ դա հանկարծ, չգիտեմ, վերածան վիրավորանքի կամ որակավորումների, չեմ ցանկանում կարծ կթողնեմ այն մեջ, բայց ես միշտ նկատել եի, որ այն բլոգերները, իմ գոհեգաները, ովքեր գործունեություն են ծավալում միայն YouTube-ում եւ Instagram-ում, բավականին իրենց վարքագիծը տարբերվում է այն բլոգերներից, ովքեր լայն գործունեություն են ծավալում TikTok-ում, լուրջ տարբերվում է։ Էլի եմ նշում, չեմ ասում, վատ առումով է տարբերվում,
Բայց տարբերվում է թող մնա իմ մեջ թեպոնս։ Մեկնաբանություններն եմ կարդում, հետո մտնում եմ YouTube-ի մեկնաբանություններն եմ կարդում անհամեմատելի միմյանց հետ։ YouTube-ում վստվածություն է տիրում մի այլ կարգի։ Իրենց կարծիքը հայտնելուց ուրիշ կերպ են, ու ես հիմա եմ հասկանում, երբ որ մեկ-մեկ տարվա մեջ 3 անգամ, 4 անգամ մի հատ մեկը լինում է, որ ես ագրեսիվ ոդ էսպես մեկնաբանությունը թողնում իմ YouTube-յան հարթակում, TikTok-ի հոտ է գալիս իրանից։ Ես մի անգամից արդեն հասկանում, որ այս մարդը դե գերում է TikTok-ում ու նույն բարքագիծը նաև ուզում է քաշտա YouTube, բայց դա իրանց մոտ չի ստացվի։ Ուրեմն ժողովուրդն է եկին, այդտեղ ոչ մի չի վիրավորել։ Բայց մեկնաբանությունները ինչպիսին էին։ Քուրս էսիշ կինոյա կայն է, որ սենց նեղվել է, ցավը տանեմ։ Ասենք իսկ YouTube-ում կարող ասեն Մարիամ ջան, ի՞նչ ա պատահել, որ նեղված ես, չէ՞։ Էսիշ կինոյա կայն է։ Շատ ծավալ ժուկտ լուրջ եմ ասում։ Ու նաև հասկացա, որ TikTok-ում հետևորդների քանակ լրացնելը 10 անգամ ավելի հեշտ է, քան YouTube-ում։ Հարգելի YouTube-յան սկսնակ բլոգերներ, եթե դուք դեռ տարապում եք, տանջվում եք, որ մի կերպ մի քանի հատիկ հետևորդ կարողանաք ձեզ հավաքել, դիտումներ ունենալ, կամ ենթադրենք ունեք շատ հետևորդ, բայց շատ քիչ դիտումներ ունեք, հանգիստ տեղափոխվեք TikTok ու կտեսնեք, թե ձեր աշխատանքի ընդամենը 10%-ը կատարելով ինչքան շատ հետևորդ է կենտեղ ունենում։ Բավական է անել մի փոքր մեյմունություն, վերջ դու արդեն ռեկում ես։ Էլ չասեմ անբարոյականության մասին, որ ուղղակի գագաթնակետին է իր հասած։ Դու կարաս ոչ մի բան չանես, ուղղակի կիսամերկ մի քանի տեսանյութ հրապարակես TikTok-ում ու դու աստղ ես արդեն։ Այնտեղ հրապարակել էի իմ երկացներից մեկս, եղբայրս ասաց Մարիամ, դու շատ սիրուն ես երգում, դրա համար էլ հույս չունենաս, որ ես ռեկ կգնի։ Եթե կարաս դեբիլ երգի, անտաղանդ երգի, տես թե ոնց է ռեկ կգնելու։ Կարող է մի առժամանակ անցնի, սա արդեն դառնա մեր մտածելակերպի համար սովորական, ինչ որ բան անեմ, չգիտեմ, կամ այնտեղից լուրջ օգուտ ունենամ ու անեմ, ֆինանսական օգուտ, պարզ ասում եմ, բայց եթե չէ, հաստատ այնտեղ ես գործ չունեմ անելու։ Եթե որներ շատ էի հետաքրքրվում դիմակը, որ պատրաստել էի, ինչպիսին էր, լավն էր, թե չէ, ասեմ, բրինձոլ դիմակի մասն եք խոսքս։ Սիրելի հետևորդներ, լավ մաշկը փայլացնում է, շատ լավ մաշկը ձգում է, բայց որ ասեմ հրաշքների շարքից է, չէ։ Դա պայմաններում, որպես դիմակ, որ պատրաստեք, շատ լավ է, քիչ քանակությամբ պատրաստեք, ինքն այսպես լավ ձգում ա դեմքը, դու իրան լվանալ հանելը մի քիչ դեմքից դժվար է, բայց սկրաբի նման այսպես լավ, տրորեք մաքրեք դեմքը, մեռած շարքը լավ հանում է, լավն էր, վատը չէր, բայց հրաշք չէր։ Ես էլ ասեմ, որ ովքեր եթե ուզում են պատրաստեն, թող իմանան, հա, ուզում են պատրաստեն, թե ոչ։ Ես էլ առաջվանը չեմ, ես քեզանով, բայց առանց քեզ չան ապրեմ, մեկ-մեկ անդարդվում ա հոգիս, մեկ-մեկ գոռում անձայն, եթե դու չլինես կողքիս, էլում պիտի հավատար, դու ինձ փոխել ես, ես էլ առաջվանը չեմ, ես քեզանով,